Ես երեք հարց ունեմ։ Առաջինն է, այդ առևտրային կցորդների հետ կապված, իրենք հաշվետվություն ներկայացնում են, ինչ են արել տարվա կտրվածքով, ինչ կազմակերպությունների են հանդիպացել Հայաստանի կազմակերպությունների հետ, ինչ առաջարկներ են արել, ինչ նոր ոլորտներ, նոր արտադրություններ, նոր ծառայություններ են ի հայտ բերել և Հայաստանի Հանրապետության հետ որոշակի կոոպերացիա ստեղծել կամ առևտուր կամ արտադրություն, սա առաջինը, և դեսպանները նույնպես ոչ միայն կցորդները։ Երկրորդ հարցը, դուք ինքներդ լավ գիտեք, որ էներգետիկ ճգնաժամի պատճառով եվրոպական շատ երկրներում շատ արտադրություններ այսօր արդեն մրցունակ չեն, այդ արտադրությունները ունեն երկու նպատակ այդ երկրներից դուրս գալու։ Առաջինը, իրենք ուզում են այլ երկրներում նոր հարթակներ ստեղծեն, որտեղ այդ արտադրությունը իրենք արտադրեն և իրենք տինեն այդ ապրանքի այդ բրենդի տերը, մյուսը, որ իրենց սարքավորները արդեն ուզում են վաճառել այս կամ այն երկրին, որտեղ որ էներգետիկ ճգնաժամ չկա, էներգիայի դները այդքան բարձր չեն և այդ արտադրանքը կլինի մրցունակ։ Ուզում եմ իմանալ, այդպիսի ցանկ ձեզ մոտ կա, կամ երկրներում դեսպանները կամ ձեր կցորդները աշխատել են, թե ոչ։ Եվ երրորդ հարցը, ինքներդ լավ գիտեք, որ Ղրիմի մոստի պայթունից հետո Ռուսաստանի Դաշնությունը որոշում կայացրեց հատուկ սկան տեղադրել սահմաններում և այդ մեքենաները այդ սկանով են անցնում, լավ գիտեք, որ լարսում այդ սկաների քանակը քիչ ա եղել և խնդիրներ ա առաջացրել, ովքեր են զբաղվել, ում հետ են խոսել, ինչ կարգի խոստումներ կա, որ ապագայում այդ սկաների քանակը կմեծանա, որպեսզի բեռնափոխադրումների հոսքը առավել մեծանա։ Այս երեք հարցին, բայց ես խնդրանք ունեմ ձեզ, ինչ հարց տվել եմ այդ հարցերին, եթե կարելի է պատասխանեք այդքանը։ Համեցեք, պարոն Քերոբյան։ Շնորհակալություն։ Դեսպանատանից հաշտություններ չենք ստանում, առևտրային կցորդներից ստանում ենք հաշտություններ, Իրանի կցորդը ամեն ամիս հաշտություն տալիս, Չինաստանը 3 ամիսը 1, ԱՀԿ-ի ներկայացիչը 3 ամիսը 1, և ես անձամբ 3-ի հետ էլ ինտենսիվ աշխատում եմ և իմ գործընկերները, բայց այսպես ասեմ, քանի որ մենք ուզում ենք ինստիտուցիոնալացնել, էլի հատուկ կառուցենք ստեղծել, որ ավելի ինտենսիվ աշխատի։ Դեսպանատների հետ, անկեղծ ասած, այդ համակարգը դեռ դրած չի, բայց այդ ուղղությամբ, ինչպես նշեցի, աշխատում ենք։ Էներգետիկ ճգնաժամի հետ կապված, պետք է նշել, որ ես կարելի ասել հանդիպել եմ համելը բոլոր եվրոպական դեսպանների հետ Հայաստանում, և այդ խնդիրը իրենց առջև դրել եմ, որ մենք հնարավորություն ունենք, բայց այսօր մեր հաջողությունների հիմնական մասը դա ավելի շատ Ռուսաստանից դուրս եկած ընկերությունների առումով, նաև եվրոպական, որոնք եվրոպական որոշ ընկերություններ Ռուսաստանից դուրս պետք է գան և իրանք եկել են Հայաստան։ Այդ առումով, ասենք ես ձեզ կարող եմ օրինակներ ասել, բայց հիմա չէ, բանից հետո կարող եմ ասել։ Ինչ վերաբերում է եվրոպական ընկերություններին, այստեղ մենք էլի հենց ի սկզբանե թե դեսպաններին, թե նաև նախարարների, ում հետ որ հաջողվել է հանդիպել, նշել ենք, որ մենք կարող ենք դառնալ նոր հարթակ, որտեղ կարող են տեղափոխվել արդյունաբերական ընկերությունները, այսօր ամենամեծ պոտենցիալով խոսակցությունը Գերմանիայի հետ է, էլի շատ բան չեմ կարող ասել, բայց մենք թե Գերմանիայի նախարարի Հայաստան գալու ժամանակ, թե դրանից հետո որոշակի այլ հարթակներում, նաև մի քանի ցուցահանդեսի մասնակցելով Գերմանիայում, իրենց հետ փորձում ենք ձևավորել այն միջավայրը, որտեղ գերմանական արդյունաբերական ընկերությունները կարողանան որոշակի, այսպես ասենք, արդյունաբերական հզորություններ Հայաստանում ստեղծել։ Ընդհանրապես մենք Գերմանիայի հարաբերություններում արդյունաբերական համագործակցությունը դնում ենք ամենակարևոր կետում, և այստեղ պետք է նաև նշեմ, որ այսօր մեր մոտ կա էլի Գերմանիայի հետ համատեղ կանաչ ջրածնի արտադրության նախագիծ, այսինքն արևային էներգիայի փոխակերպումը ջրածնի,
Vore, cochme canaj ziratin, hai, ai tipi Lorul marzuma harmar endeh oki makrutsan. De hents hima menk feasibility mech enk mtnum, vorpisi haskanak te vorteh, inch gnov, inch bartsyan vra yev ayn yev ayn, inch tsavadi, bats mer hamar aknhayta vor vor Hayastana unenalov espisi mets energetik potentsial, petka kaoghana իրացնի դա, հա, եւ այդ առումով աշխատանքները արդեն սկսվել են, մենք շուտով feasibility stadia-ի մեջ ենք մտնելու, ունենք լավ թիմ, դրսում աշխատած հայ խոշոր գիտնականների, ովքեր այդ ոլորտում ունեն բարձր մասնագիտական կարողություններ, Եվ հիմա իրար այդ նախագծով ընդանում ենք առաջ, միսի բան, Լարսի հետ կապված, Սկաների հետ կապված, երկու շաբաթ առաջ Հայաստան մեր գտնվում Ռուսաստանի Դաշտության տնտեսական զարգացման նախարար Մաքսիմ Գինազևիչ Ռիշետնիկովը, ես իրեն խնդրել եմ, որպեսզի իրենք այդ հարցով հնարավորինս արագ զբաղվեն, իրենք խոստացել են։ Հիմա ժամկետ ինձ չի նշել, բայց ակնհայտորեն Այս հարցը հենց իրեն շահերի մեջ հետ կա, դու գիտեք հիմա ինչ կարևորություն ունի Լարսի անցակետը, ոչ միայն հայկական, այլ նաև թուրքական և վրացական ապրանքների համար, և այդ առումով իրենք շատ շահագրգռված են, հնարավորինս արագ Լարսի թողունակությունը վերականգնել, որը գիտեք, որ էլի Էկոնոմիկայի նախարարության ջանքերի շնորհիվ մենք կարողացանք հունիս ամսին այնպես անել, որ այնտեղ մաքսա զերծման կամ մաքսային ընթացակարգերի երկրորդ ձոնը բացվի, որը թույլ տվեց մոտավորապես մի 50%-ով ավելացնել թողունակությունը, և մենք այդ հարցը լուծելուց շատ կարճ ժամանակ անց հերթերը վերացրեցինք Լարսի անցակետում, հետո իհարկե միանտ այդ նոր հերթային ալիք եղավ մոբիլիզացիայի ժամանակ, մասնակի մոբիլիզացիայի ժամանակ, հիմա էլ այս մյուս խնդրի պատճառով ունենք հերթեր, մենք աշխատում ենք այս ուղղությամբ, որպեսզի հնարավորինս արագ անցակետի թողունակությունը վերականգնենք և ապահովենք հայկական բեռների հնարավորինս արագ անցումը Լարսի անցակետը, բայց պետք է նշել, որ այսօր խնդիրը լուծված չի, Եվ այսօր հայկական արտադրողները մեծ վնասներ են կրում, արտանունը մեծ վնասներ են կրում այդ անցակետի ցածր թողունակության պատճառով, որը մենք տեսնում ենք և գիտենք։ Բացի Էկոնոմիկայի նախարարից, ելում եք խոսել, որ տեսա միայն իրավունքների շրջանակներում չի դա պետք է մաքսային համակարգը նույնպես է, ձեռքբերողը մաքսայինն է, իհարկե նրանք կարող են որպես քաղաքականությունը տնտեսական բայց միջև անգամ կարելի է մեր ուժերով որպես ազգային ժողով դիմենք իրենց գործդումային համապատասխան մարմիններին։ Շատ լավ կլինի, որ դիմեք, ես չեմ խոսել ուրիշ ոչ մեկի հետ, բայց մենք արդեն նամակ ուղարկել ենք։ Գիտեմ, որ վարչապետից էլ է նամակ գնացել, կամ կգնա ուրորը, համենայն դեպս նամակի նախագիծ կար ՌԴ-ի վարչապետին, բոլոր ուղություններով աշխատանքներ տարվում են, ես խոսել եմ միայն Ռիշետնիկովի հետ։ Այդ էներգետիկ ճգնաժամի հետ կապված կուզեի մի քիչ ավելի հասկանանք, հիմա Գերմանիան իհարկե արդյունաբերական ձեռնարկությունները շատ է, գերմանական էլեկտրոտեխնիկա, էլեկտրոնիկա, մեքենաշինություն, շատ լավ կլիներ, որ իմանայինք 1, 2, 3, 4 կամ 10 ինչ-որ տարբեր արտադրություններ արդեն հայտնել են ցանկություն գալ, որտեվ մեզ մոտ վատ չի որպես այդպիսին հարթակ, և երբ որ դուք ասացիք, որ feasibility study ժամանակը հատվածում եք գտնվում բանենց հետ այդ համապատասխան առաջարկանողների հետ, ես ինչքան գիտեմ ասում եմ, որ բանի Կիրովականի Քիմպրոմը նույնպես կարա օգնի այդ հարցում, մասնագետներ են ասում, մեր քիմիկներն են նույնպես այդ մասին ասել, եթե տեղյակ չեք, ասեք թող միատ ուսումնասիրեն, որտեվ դատարկ կանգնած այդ գործանը, ինչ-որ ասեցին, որ այդ գործանի սարքավորումները և այդ տեղի ժամանակի քիմիկները հնարավոր է օգտակար լինեն այդ հարցում, այսքանը շնորհակալություն։
Ընդհանրապես էլի կարողա ապագա քննադատությունների մեծ թեմա լինի, բայց գիտեք, որ մենք քիմիական արդյունաբերությունը մեծերել ենք մեր գերակա արդյունաբերության ոլորտների ցանկի մեջ, չէ, որովհետև կարող արդյունք չլինի, հա, գիտեք, որ Հայաստանը, սովետական Հայաստանի ժամանակ ունեցել է շատ մեծ քիմիական արդյունաբերություն, հիմնականում երկու գիգանտների, Քիմպրոմի և Նայրիտի շնորհիվ, բայց նաև մի շարք այլ, մի քանի տասնյակ այլ քիմիական արդյունաբերական ընկերություններ են եղել Հայաստանում, և հիմա մենք մեր առջև խնդիր ենք դրել որոշակի առումով վերականգնել կամ վերածնել քիմիական արդյունաբերությունը. Պետք է նշեմ, որ արդեն այս տարվա ընթացքում մի քանի պոտենցիալ ներդրումային ծրագրերով Քիմպրոմի հետ կապված այսպես ասենք աշխատանքներ արել ենք, տարել ենք մարդկանց, ցույց ենք տվել եւ այլն, եւ հիմա երկու ուղություններով էլ, ասենք համ Քիմպրոմի, համ Նայրիտի ուղությամբ որոշակի աշխատանքներ անում ենք, որպեսզի հնարինս բանենք։ Ես պետքա նաեւ ասեմ, որ հատուկ քիմիական թեմայով ես այդ ոլորտի մի շատ ուժեղ Ռուսաստանում բնակ հայ խոշոր մասնագետի դարձնում եմ հիմա կամ առաջարկել եմ վարչապետին դարձնել ինձ խորհրդական հասարակական հիմունքներով, որպեսզի կարողանանք հատուկ կոպիտ ասես մարդ ունենալ, ով պետք է զբաղվի հենց քիմիայով, որովհետև քիմիան մեր համար կարևոր է, քիմիան, դեղագործությունը մեր համար շատ կարևոր ոլորտն է, ինչի, ինչ, մոտ մի 45-50 տարեկան, բայց այդ ոլորտում շատ, հա, չէ, ինքը հենց քիմիական ոլորտի մեջ է հիմա, և բավական խոշոր բիզնես ունի Ռուսաստանում, և ինքը համաձայնվել է օգնել մեզ քիմիական ինդուստրիան ոտքի հանել Հայաստանում։ Հիմա ինչի է ինքը ոլորտը մեր համար կարևոր, որովհետև ըստ էության արդյունաբերության ամենաբարձր արտադրողական ճյուղերից է քիմիական արդյունաբերությունը։ Թե մենք խոսում ենք, թե անընդհատ խոսում ենք Հայաստանի տնտեսության արտադրողականությունը բարձրացնելու վերաբերյալ, ապա բնականաբար ջանքերը պետք է ուղենք ամենաբարձր արտադրողական ճյուղերի վրա, և արդյունաբերական մեր քաղաքականության մեջ հենց քիմիան ամենակարևոր, քիմիայի դեղագործությունը ամենակարևոր դերակատարումներ ունեցող հատվածն է, մյուս բոլոր ուղություններով ճիշտ է շատ ամեն ինչը լավ ընթանում է, ոսկերչություն, ադամանդագործություն, չգիտեմ, ասենք արևային էներգետիկայի զարգացում և այլն և այլն, քիմիան և դեղագործությունը կարիք ունեն, ասենք, մեծ ջանքերի, որպեսզի մենք կարողանանք վերականգնենք։ Գերմանական ընկերությունների անուններ չեմ կարող այսօր տալ մի քանի պատճառով, բայց այսպես ասեմ, մեր համար քիմիական արդյունաբերության զարգացման ամենագլխավոր հաջողությունը պետք է լինի տրանսնացիոնալնի խոշոր վերազգային խոշոր ընկերության որպես ստրատեգի Հայաստան բերելը, եթե մենք կարողանանք որևէ խոշոր, իսկ Գերմանիայում դրանց մի քանիսն են, խոշոր քիմիական բայերը, բասվը և մի քանի այլ ընկերություններ, եթե մենք կարողանանք դրանց մեկին բերել Հայաստան, և չէ, դե հիմա… Եղած արդյունաբերությունը, որը որ 30 տարի ինչ-որ մի մասը թալանվել է, մի մասը արդեն պիտանի չի, դա ինչ պոտենցիալ է, ինչ գին ունի, եթե սկսի դա աշխատել կամ դա որպես հարթակ, ինչ արժեքի մասին է խոսքը գնում, հենց Նայրիտից սկսած, Կիրովական, Պոլիմինիլացիտատ, մյուս… Նայրիտի վերաբերել մենք ունենք մի քանի բիզնես պլան, որոնք 100-ից 150 միլիոն եվրոյի նոր ներդրում են պահանջում, ինչպես նաև եղած պարտքային ստրուկտուրայի զրոյացում, այսպես ասենք, հա, այսինքն եթե գա նոր ներդնող 150 միլիոն եվրո և պետությունը համաձայնվի այսօր Նայրիտի վրա եղած պարտքերը զրոյացնել, ապա հնարավոր է վերագործարկել, և դա կլինի եկամտաբեր բիզնես։ Այդ այսօրի շարտվեցի
Ինչ արժեք ունի դա, հիմա եթե 150 միլիոն դնում են, ինչի վրա են 150 միլիոն դնում, 20 միլիոն դոլարի, թե 500 միլիոն դոլարի? Նայրիտի վրա։ Հա, մնացել է, այսքան են ինչ-որ կա։ Դու հիմա որ 150 միլիոն ասմա դնեմ, բա չեք ասում ինչի վրա եք դնում, հիմա օրինակ կապ չունի ինչա, բայց այդ արժեք ինչքան է, որ նա 150 միլիոն է դնում, գոնե դա գնահատված է, ոչ միայն նայիտը, մնացած քիմիական մեր ամբողջ այդ շղթան։ Գիտեք, նայիտը հիմա սնակության պրոցեսի մեջ է։ Այդ հասկանում եմ, ասում դուք ինչ գնահատական եք տալի, ինչ ունենք, որ մենք հասկանանք դա որպես այդպիսին, որպես պոտենցիալ, ինչ արժեքի մասին է խոսքը, որ կարողանաս մարդուն շահագրգռես, ասես գիտեք ինչ կա, մենք ունենք այնտեղ 300 միլիոն դոլարի արժեք, այսքան հեկտարի վրա կառուցված այս կոմունիկացիաներով, հիմա դուք եթե դնում եք այսքան գումար, այսքան շրջանառություն եք ունենում, այդ գնահատականը չկա, ես դա, դե ինչ ասեմ գնահատականը։ Չէ, այդ գնահատականը կա, բայց ամեն ինչ պետք է հասկանալ, թե ոնց է պետք գնահատել, եթե դուք գնահատեք գույք… Երեք տարբերակով են գնահատում։ Չէ, ասենք, եթե գնահատեք գույք, այդ մի գին ունի, թե վերցնեք, ասենք, ընդեղած մետաղը, ասենք, համարեք լոմ և բա… Չէ, մետաղ ինչ եմ գնահատում, ես պետք է որպես սարքավորում գնահատեմ։ Ըստ էության, եթե խոսենք բովանդակությունից, այսօր ամենակարևոր արժեքը դա այն մարդիկ են, ովքեր դեռ կան, այսինքն բնական է առանց այդ մարդկանց ոչ մի բան չի աշխատի։ Դա էլ հետն են գումարում, մեզ քննադատում էին, որ Երևանի կոնյակի գործանը ինչքան որ վաճառվել է, 30 միլիոն դոլար ավելի էժան է վաճառվել 90-ականների վերջին, որովհետև ասում եմ միայն այդ մարդիկ, որոնք որ արդեն հասունացել են և կարողանում էին կոնյակի այդ ամբողջ աշխատակիցները, դա մոտավորապես արևմտյան գնահատող կազմակերպությունները գնահատել են 30 միլիոն դոլարի արժեք, որտեղ ասում ես 10 տարի է պետք, որ այդ կոնյակի մասնագետները դառնան այն մասնագետը, որոնք որ որակյալ մրցունակ կոնյակ արտադրեն։ Ես մի հարց եմ տամ և վերջացնեմ, մենք ունենք այնպիսի մի ցանկ, որ գործաները, որոնք որ 90-ականների ցեփականաշնորվել են, դրանք այսօր կան, բայց լավ վիճակում չեն, բայց ոչինչ արված չի, տարբեր սեփականատերերի, դրանց այդ բանակցում եք, որ այդ տարածքները օգտագործել, որտեղ այդտեղ ենթակառուցվածքներ կան, երբ որ դուք ասել էիք ենթակառուցվածքներ դրման դիմաց, հենա ենթակառուցվածքներով մոտապես մի քանի 100 գործարան կա, որ ոչինչ արված չի, էլ ինչի պետք է այս ենթակառուցվածք ստեղծեմ ներդրման դիմաց, միգուցե դառնաք դուք այն մարմինը, որը որ այդ երկուսին իրար հետ կհանդիպացնի և արտադրություն կստեղծեն, էլ պետությունը ոչ մի ենթակառուցվածքի վրա գումար չի ծախսի, շնորհակալություն։ Մենք ունենք 500, մոտ 510 գործարանի տվյալներ, և եթե անկեղծ ասեմ, մենք հիմա մանավանդ այդ հարցը առաջացել է այս վերջերս խաղողի մթերման ընթացքում, վեր ենք հանում նորից բոլոր մասնավորեցման պայմանագրերը, որպեսզի հասկանանք, թե այն ընկերությունները կամ այն մարդիկ, ովքեր մասնավորեցրել են, ինչ պարտավորություններ են ստանձնել, որովհետև օրինակ խնդիրներից մեկը Արմավիրի շրջանի, հիմա գյուղը ճիշտ չեմ ասի, բայց մի գյուղում կա բավական մեծ խաղողի մթերման և կոնյակի գինու արտադրության գործարան, որը չի աշխատում, և գյուղացիները ասում են, կարող եք մի բան անեք, որ այս գործարանը աշխատի, որ մենք մեր խաղը կարողանանք մթերել, հիմա մենք ասում ենք, իսկ ինչի ինքը չի աշխատում, պարզ է, շագրգրված չեն սեփականատերերը կամ ֆինանսական միջոցներ չունեն և այլն, բայց ակնհայտորեն մասնավորեցման ժամանակ որոշակի պարտավորություններ էլ է եղել դրանց հետ կապված, և մենք հիմա այդ բոլոր ուղություններով աշխատանքները անում ենք, որպեսզի հասկանանք, թե որ գործարանի տերը ինչ պարտավորություն է ստանձնել մասնավորեցնելու ընթացքում։
Ինչ վերաբերում է բանին, ապա այս հարցը ոնց որ այն մարդիկ, ովքեր ուզում են ներդրումներ անել, շատ նոր ներդրումներ անել, շատ հաճախ նախընտրում են զրոյից անել որևէ ներդրում, որովհետև եղած ենթակառուցվածքները շատ հին են և շենքերը և այլն և այլն իրենք ընդհանրապես չեն համապատասխանում այսօրվա արտադրական պահանջներին։ Եվ այդ առումով այն դեպքերը, որ մենք գիտենք, հա, օրինակ հիմա զրոյից նոր գործարանը կառուցվում, ասենք արևային պանելների արտադրության և այլն, ամերիկահայ ներդրողը խոշոր մի քանի 100 միլիոն դոլար տարեկան արտադրողականությամբ գործարան է կառուցում։ Այո, հա, իրենք Հայաստանում են հիմա անում, ուղղակի նորտեղ լրիվ նոր գործարան են կառուցում։ Հենց այդ ճանապարհով են գնում մասնավոր ներդրողները, այսինքն նախընտրում են բանը։ Եվ այդ առումով մենք մեր անելիքը տեսնում ենք արդյունաբերական պարկեր ստեղծելու մեջ, որպեսզի ստեղծենք մեծ ենթակառուցվածք, որտեղ ընկերությունները պետք կլինի գան ուղղակի միացնեն իրանց սարքավորումները ու սկսեն աշխատել, այսինքն ոչ ներդրումանը շինարարության մեջ, ոչ մի բան։ Հիմա այդ առումով մեր երկու ամենահասուն պրոյեկտները, դա Աբովյանի High Prospect-ն է, որը Վարդան Սիրմակեսն է վարում, մյուսը Գյումրիի չոր նավահանգիստը, որը հիմա էլի բավական արագ տեմպերով գնում է առաջ։ Բայց մենք նախատեսում ենք, որ էլի, այսինքն մենք մեր կառավարության ծրագրով նախատեսում ենք առնվազն 3 նոր արդյունաբերական պարկի հիմնում, հիմա երկուսի մասին արդեն ասեցի, երրորդը դեռ չենք սկսել։